Multiplication, մկարչական, մրցութային, ուսուցողական հաղորդումն է եթերում, մուլտիկնիկը, ձեզ է ողջունում քերի մուլտիկնիկը, նաև ողջունում են մուլտ աշխարի հերոսները և ժամապահ քերին, ժամապահ քերին բարի է այսօր և լիքը ժամանակ կտա, ինչու հենց սկզբից սիրելի փոքրիկներ ասացի ողջույն եթերում ամենամրցութային հաղորդումն է. Մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդման 15 ամյակի կապակցությամբ քերի մուլտիկնիկը հայտարարում է ամառային մրցույթ։ Մեր այս նկարները, որ պետք է քիչ հետո նկարենք, մասնակցում են մրցույթին։ Այսինքն, սիրելի փոքրիկներ, դուք այս հերոսները նկարում եք, ինքնուրույն գեղեցիկ, առանց շտապելու շատ գեղեցիկ, ներկում եք, ստեղծագործում եք, հորինում եք պատմություն, գրում եք ձեր անունազգանունը, տարիքը, հասցեն, մեծերից մեկի հեռախոսահամարը, գեղեցիկ շրջանակի մեջ եք դնում, երկու նկար, ավել պետք է, և ուղարկում եք քերի մուլտիկնիկին, մինչև սեպտեմբերի 1-ը, սեպտեմբերի կեսին քերի մուլտիկնիկը, մուլտ հերոսները, մուլտիկնիկ ստեղծագործական խումբը, դրի 10 փոքրիկի լավագույն աշխատանքներ։ Հենց այդ հեղինակներին, այդ 10 փոքրիկներին գրավիրենք մասնակցելու մեր հաղորդմանը։ Փոքրիկներին անպայման քերի մուլտիկնիկը իր ձեռքով նկարված գեղեցիկ նկարներ կնվիրի, նրանք կմասնակցեն մեր հաղորդմանը ու անպայման այդ նկարը մակագրված կլինի քերի մուլտիկնիկի կողմից։ Նրանք կճանաչվեն հաղթողներ, պայմանավորվեցինք, դե հիմա դուք ձեր սպիտակ թղթիկները փռում եք, գունավոր մատիտները պատրաստում, ռետինեի ջնջոցը, քանի որ այսօրվա հերոսը, որ պետք է նկարենք սիրելի փոքրիկներ, այն նույնպես մասնակցելու է մեր մրցույթին։ Նույնիսկ վերջում հասցեն հիշեցնեմ, թե ինչպես ուղարկել ձեր նկարները, հիմա ժամանակն է, որպեսզի գնանք նկարենք մեր այսօրվա մրցույթային հերոսին, պատրաստ եք, առաջ գնացինք, արի, դրնակ, փորձում եք ձեզ հետ նկարել սիրելի փոքրիկներ, մուլտիպլիկացիոն հերոս Քաջ Նազարին, որը ծուլ, անբան, մի կերպար էր, բախտի բերմամբ դառնում է թագավոր, բայց մենք կնկարենք դեռ գյուղացի վիճակում, հա՞, ի՞նչ ենք անելու, իմ լավ բարեկամներ, ծիծաղելի կերպար ենք նկարելու, ինքը ավելի շատ ծիծաղելի կերպար է, քան գովելի, նկարելու ենք մեր Քաջ Նազարի քիթիկը, այսպիսի մի անձրևի կաթիլի նման սրածայր մասով, քիթիկ ենք նկարելու, վախկոտ, նեղացած, տխուր, ունքեր, դեպի ձախ, թե ջղային եղավ սա, խեղջ ունքեր պետք է նկարելի, լավ, հիման ձված ձև մուլտիպլիկացիոն, կլոր աչքեր, որպեսի նրա վախը ավելի լավ ծույց տանք, սևիկները շատ փոքրիկ սևիկներ կանենք, այսպես, այսպես, վախին մեջ, կոպերը, ու բեխիկները, այսպեսի բեխիկներ, ծանցար բեխիկներ, ավելի շատ ծաղրելու կերպար է, բայց դեմ մեր մուլտիպլիկացիոն և հեքիաթային հերոսն է, մենք պետք է նրան ճանաչենք, տեսեք, հիմա ես ուզում եմ կզակը նկարել, ըստ կզակի արդեն դեմք կնկարենք, ներքևի շերտունքը, արդեն դուրս պրծած այտերը պետք է նկարենք, այսպես, լոշտակ ականջները, մեկ, երկու, ականջներին կարող ենք խորություն տալ, կունքերը, մազերը հիմա, պետք է, ինչ գլխարկ տանք քերի արիք, պապախ, մոթյա գլխարկ, դրա համար ճակատային մասը նկարելուց, այն միացնում ենք գալարաձև ամպիկի կլորիկներով, մազերը նկարում ենք, մեկ, երկու, երեք, ականջների մոտ, մեկ, երկու, երեք,
այսպես հիմա նկարելու ենք արդեն մորթյա գլխարկով մեր Նազարին։ Սալ գլխարկը, որպեսզի ոչխարի մորթին լավ երևա, այսպես մի քանի ամպիկ ներկանենք գալարձև նախշերով։ Ու սերը վախեցած այս մասից վեր քաշած, ըհը, համարը թե ականջներից ենք սկսում, ըհը, գուցե արխալուխ նկարենք, հետո նոր հագուստը, լավ, այդպես կանենք, ըհը, է խալաթի նման է արխալուխը, ըհը, այսպիսի պատկեր, երկար թևիկները, այստեղ շապիկի թևիկը, արխալուղի թևիկը սրածայր ենք տանում, շապիկի թևիկը և մատները, այսպես ծալված պրումցքով, այստեղ գոտիս էլի փոքրիկներ, տաբատը կերևա, և տրեխները, սրածայր, իհարկե։ Խնդրեմ, մեր Նազարը պատրաստ է, հագուստի վրա կարող ենք կարկատաններ անել, նույնիսկ կարկատաններ կարել, հետաքրքիր կստացվի մեր հերոսը, երբ որ ներկենք, ուղղակի չմոռանանք այստեղ փայտի վրա տնկել մեր հերոսի դրոշը։ Անկուսակցական է մեր քաշնազարը, բայց դե ունի դրոշ, այսպես, ուսե կուսակցական է, Նազար մինչև վերջ կուսակցության նախագահը, այսպես, գրենք Նազար, այսպես, մնացածը, եթե կհասցնենք, էլի ինչ-որ բաներ կնկարենք սիրելի փոքրիկներ, ինչ ենք անելու, նախ և առաջ, ես ուզում եմ վարդագույն մատիտով, սիրելի փոքրիկ բարեկամներ, ներկել դեմքը, տեսեք, վարդագույն մատիտով պետք է ընդգծենք աչքերը, այսպես, դեմքը, կզակը, քիթիկը, այսպես ներկում ենք մեր հերոսին, վախեցած մի փոքր, զարմացած, ավելի շատ կուզենամ, դուք տրամադրություններ նկարեք ձեր հերոսով, որպեսի ձեր հերոսից պարզ դարնա նա վախեցած է, բարկացած է, թե ուղակի ժպտում է, ականջնենք ներկում, լավ է, ձերքերին կանցնենք նույն մարմնագույն կան վարդագույն մատիտով, շականակագույն մատիտը մեզ օգնության կգա սիրելի փոքրիկ բարեկամներ, այ գալարաձև նախշերով կներկենք գլխարկը, գալարաձև, ես կուզեմ, որ դուք Զախակողմյան հատվածը ավելի մուկ անեք, Աջակողմյան ավելի թույլ երանգով, դեղինով, որ երանգավոր ենք, կտեսնեք ինչ գեղեցիկ կստացվի ձեր հերոսի մորթյա գլխարկը, տեսեք, տեսակ, ապրեք դուք, ես այստեղ կոպերը դեղին կներկեմ, քիթիկի Աջակողմյան հատվածը կներկեմ, վերջ, շապիկը ներկելու եմ կարմիր, որպեսի ավելի ակտիվ լինի, լավ երևա, քանի որ փոքր է, մի հատված է երևում, կարկատաններից մեկը կարել է կարմիր ներկել, վերջ, գոտի, այսպես ասաց, պարանը դեղին ենք ներկելու, այսպես, տաբատը, ուզում եմ մանուշակագույն ներկենք, հետո արդեն արխալուղը կամ երկար խալաթը կվորոշենք ինչ գույնով ենք ներկելու, որպեսի ձեր հերոսի հագուստը ավելի ակտիվ լինի, ակտիվ երևա, պետք է իրար նման գույներով իրար վրա պատկերները չներկել, հիմա տաբատը, այսինք շալվարը, ինչպես մեծերն են ասում, ներկում ենք մանուշակագույն,
Մնաց խալաթ։ Օհ, գիտեք ինչ ենք մոռացել։ Շապիկի թևիկները, որ այստեղ մի փոքր երևում են, պետք է կարմիր ներկեինք։ Տեսա՞ք։ Ահա, այ հիմա ամեն ինչ ընկավ տեղը։ Իսկ արխալուղը, ինչ գույնով ներկենք, երևի թե քերի արիք, ինչ գույնով, ինչ գույն չենք օգտագործել։ Կանաչ, հա՞, կանաչ ներկենք։ Հա, մենք այդքան ժամանակ ունենք քերի արիք, ինչ լավ է։ Կանաչ եմ ներկել ուրեմն։ Այսպես, ընդգծում ենք, թող գունեղ երևա մեր հերոսը։ Պատկերանք, ընդգծում ենք նոր ներկում ենք։ Ենք ներկում ենք։ Ռամ պապապմ պապապ։ Հիշում ես սրա երգը։ Այս ծաղրանքի արժանի հերոսի երգը։ Ուի աման աման ուի աման։ Թաքավոր դինը։ Ինչ լավ բան։ Գերխ մի քեֆարա նազրջան։ Աշխարը խալի է ոտի տակ։ Մեկ-մեկ մարդկանց, երբ որ ուզում են ծաղրել, ասում են, հո դու Նազարի բաղջում ես։ Վախկոտները կամ այսպիսի կերպարները երևի թե ավելի շուտ են հասնում իրենց նպատակներին, կյանքի վատագույն օրինակներից մեկը։ Ներկեցին խալաթը։ Նարնջագույն և դեղին մատիտներով ես ներկելու եմ սիրելի փոքրիկներ տրեխները։ Նարնջագույն մատիտով ուղակի այսպես եզրագծելու եմ զախակողմյան և ներքևի հատվածը, որպեսզի կլորացնենք այն։ Սպիտակ թողված հատվածները ներկելու ենք դեղի։ Այ, այսպես։ Քանի որ դեղին մատիտը մեր ձեռքին է, եկեք դրոշն էլ դեղին ներկենք։ Այ, այսպես։ Սպիտակ թղթիկից առանձնացնենք։ Շականակագույն մատիտով փայտիկը դրոշի։ Պետք է ներկենք հենց այս պահին։ Ռամ պամ պամ պամ, ռամ պամ պամ պամ։ Մյուս կարկատան ինչ գույնով ներկենք, նարնջագույն ներկենք, ներկենք։ Այս կարկատանն էլ պատրաստ են։ Բաց կանաչ մատիտը խոտիկները կլրացնի մարգագետինը։ Քերի արիկից մենք կարծենք ինչքան ժամանակ ունենք, եթե երկար ժամանակ ունենանք, եթե մի մասում բնություն կնկանք, եթե ոչ ուղղակի սպիտակ թղթիկը։ Օ՜, ասում ես շատ քիչ ժամանակ ունեք, քերի արիկ։ Ափսոս, լավ, ուղղակի մենք սպիտակ թղթիկից գունավոր մատիտով կկտրենք, ուղղակի սպիտակ թղթիկը կճնշենք, այսպես, և ամպիկներ կդառնան, և ձեր հերոսը թղթիկից կպոկվի առաջ կգա։ Ձեք ռարարարարամ տամ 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 ռարարա։ Դուք ժամանակ ունեք, հաղորդումից հետո կարող եք շարունակել նկարը, սիրելի փոքրիկներ, այսինքն ստեղծագործել, կարող եք հերվում նկարել մեր Քաշնազարի ավանակին, գուցե նրա բարկացած կնոջը, խրճի թե նրա, ինչպես անգանում են։ Ահա, մուլտիպլիկացիոն, Քաշնազարը պատրաստ է, ովքեր ծանոթ չեն մեր այս հերոսին և այս հեքիաթին, խնդրեք մեծերին, որպեսզի ձեզ համար ընթերցեմ շատ հետաքրքիր, զվարճալի հեքիաթը, կամ էլ դիտեք մուլտֆիլմը։ Ահա նա, խոստումս կատարեցի։ Այսքանը սիրելի փոքրիկներ, այսօրվա համար քերի մուլտիկնիկը այսքանն էր պատրաստել։ Իհարկե, իմ լավ բարեկամներ, այս նկարը, որ քիչ առաջ նկարեցինք, մասնակցում է մեր մրցույթին։ Ուղղակի պետք է այս հերոսին ներկել շատ գեղեցիկ, հյութեղ գույներով, եթե մի մասում նկարել բնություն կամ տնակ, ինչպես թույլ կտա ձեր մանկական երևակայությունը, այն պետք է դնել գեղեցիկ գունավոր շրջանակի մեջ, շրջանակները կարող են լինել նաև ստվալաթղթից, գրում եք ձեր նամակների վրա ձեր անուն ազգանունները, հասցեն, որտեղ եք բնակվում, քանի տարեկան եք, ու անպայման գրում եք ձեր մեծերից մեկի հեռախոսահամարը։ Եթե դու փոքրիկս հաղթող ճանաչվես, ես կզանգահարեմ ձեր տատիկին, պապիկին, հայրիկին, մայրիկին և կասեմ, որ հենց դու հաղթող ես ճանաչվել և երբ ես հրավիրված մուլտիպնիկ հաղորդմանը։ Պայմանավորվեցինք, դե լավ, նորից հիշեցնեմ, հասցեն, որպեսզի ուղարկեք ձեր մրցույթին մասնակցող նկարներ, հերոսներին։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիպնիկ հաղորդմանը։ Ժամանակն է, մեր ժամապահ քերին ասում է, վերջ, ժամանակն է, ավարտին հասցնենք մեր հաղորդումը,
ես քերի մուտիկնիկս, ժամապահ քերին, մուլ աշխարի ձեզ սիրված հերոսները, ձեզ հրաժեշտ ենք տալիս, իհարկե կհանդիպենք հաջորդ հաղորդմանը և ձեզ ամենաբարի մաղթանքն ենք ցանկանում, աստված ձեզ պահապան սիրելի փոքրիկներ, ապրեք երջանիկ, մանկական երևակայությամբ, մանկական գույների մեջ լցված աշխարհում, ալբուլ դա։ Bop-a-zip-bop, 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 bop-a-zip-b